Հպարտ եք, ժողովուրդ ջան։ Այս ա մեր Հայաստանի TikTok-ն ա։ Խայտառակ վիճակ։ Այնպիսի խայտառակ վիճակ, որ даже խոսքեր չկան։ Ես ուղղակի պրոստը ապշած եմ մնում, էլի, ապշած։ Բա չկա սրանց բարեկամ մի բան, որ լսեն, էլի, թե ինչեր են սրանք այդ էֆիրներում անում։ Ռուսաստանի TikTok, արտասահմանյան TikTok, սենց բաներով ա տեսել։ Մենք միշտ ասել ենք, ռուսները լկտի են աղջիկները։ Հիմա հարցնում եմ, ռուս աղջիկների էֆիրներում ով ա սենց զրույցներ լսել։ Ամենաստոր խայտառակ վիճակը մեր հայկական TikTok-ում։ Ամբողջ աշխարհը այդ էֆիրները տեսնում ա։ Դուք, ձեր նման քնձռոտները գցում են նորմալ հայ աղջիկների անունը։ Նորմալ հայ աղջիկների անունի հետ խաղում եք։ Նորմալ հայ տղամարդկանց անունի հետ խաղում եք, որովհետև այդ ձեր ոչինչ էֆիրները запись են անում ու աշխարհով մեկ տարածում։ Եթե այսօր մեր Հայաստանի վիճակը էդ ա, որ մեր ժողովրդին էդ ա դուր գալիս, ու դրանց նմաններին հերոս են սարքում, իրանց էֆիրներից դուրս չեն գալիս։ Մի բան արեք, հեռախոսը ձեռներից վերցրեք, պատին տվեք, ջարդեք։ Մի անգամ, երկու անգամ, երրորդ անգամ արդեն կվախենան մտնեն TikTok-ը տենց բաներ անեն։ Հերիք ու բոլ եղավ էլի, ժողովուրդ։ Խայտառակ մեկ անի մեր ազգը։ Չէ՞ որ մենք մի այլ ազգ ենք։ Մեր ազգի անունը բարձր պահեք։ Պատվով պահեք մեր ազգի անունը։ Էս ի՞նչ ա կատարվում։ Զզվեցինք էլի արդեն, զզվեցինք։